Թատերական տոնը Մալյանի հարկի տակ էր հավաքել տասնյակ կինոգործիչների, բեմադրիչների։ Ներկաներից շատերի համար սա հայրական տուն է, որտեղ ամեն անգամ վերադառնում են կարոտով ու բարի հիշողություններով։ Մալյան թատրոնի գեղարվեստական խորհրդի համար շատ կարևոր էր հոբելյանական երեկոն այնպես կազմակերպել, որ ոչ մի բան դուրս չմնա տեսադաշտից, և հանդիսատեսը վերհիշի սիրելի թատրոնի անցած ուղին։ Կինոյին և թատրոնին աննացորդ նվիրված սիրելի ժամանակակցին, գործընկերոջը և ուսուցչին։ Բոլոր նրանք, ովքեր երբևէ առնչվել են Մալյանի հետ, իրենց համար դարձել է կարևոր միանց կյանքում, շատ կարևոր է, թե ում ես հանդիպում կյանքում, իսկ մեր բախտը բերեց իմ կուրսեցիների, որ մենք Մալյանի կուրսում եղանք, սովորեցինք, որովհետև մեծագույն հայ էր, առանց բարերի։ Ես անցած գնացած մարդկանցից շատերին համարում եմ, որ նրանք մեզ հետ են, և զավ զարմանալի, նրանք ավելի երկար են ապրում, քան մենք ապրողներս։ Եվ այդ բոլորի մեջ քչեր եկան, որոնց ես կարոտում եմ։ Քեզ, Հենրիկ ջան, ես կարոտում եմ շատ։ Մալյանի անվան կինոդերասանի թատրոնը 1980 թվականին հիմնադրել է մեծանուն կինոռեժիսոր Հենրիկ Մալյանը։ Առաջին ներկայացումը «Իմ հայրենիքի խրատական հեքիաթները» Մալյան թատրոնի այցեքարտն է հիմնադրման օրից։ Ժամանակին Մալյանի նորարարությունը թատրոնում միանշանակ չի ընկալվել քննադատների ու հրապարակախոսների կողմից, սակայն բեմադրիչների մոտեցումների մեջ հաստատուն էր։ Մալյանը կինո եկել է թատրոնից, թատրոնն իր սերն էր, թատրոնում նա լիարժեք, իրեն այսպես բավարարված էր որպես ստեղծագործող։ Մի գիրք ունի Մալյանը, որտեղ երազած թատրոնի մասին է խոսում, որ դա պիտի լինի համախոհների խումբ, փոքր խումբ, և անգամ եթե ստանան կոչումներ, չպետք է շատ ուրեմն այդ կոչումների հետևից ընկնեն, այլ պետք է ուրեմն նվիրումով, մեզ նվիրումով աշխատեն թատրոնում, և պետք է միշտ այդ ստուդիականությունը թատրոնում պահպանվի։ Առաջին ներկայացումը, որ տեսել եմ և հուզել է ինձ, թաղման արարողություններ իմ ծննդավայրում, երբ 3-4 տարեկան երեխա էի, իր հուշերում գրում է Մալյանը։ Այդ արարողությունը ցնցող տպավորություն է թողել նրա մանկական երևակայության վրա, և հենց մյուս օրը բեմադրել է իր առաջին աշխատանքը՝ «Ճնճղուկի թաղումը»։ Տասնյակ ֆիլմեր և ներկայացումներ են կապվում ռեժիսորի անվան հետ, և բազում հուշեր նրա մարդուն սիրելու, գնահատելու, կարևորելու և նրանից սովորելու կարողության մասին։ Հենրիկ Մալյանը հաջողեց ստեղծել կինո և թատերական արվեստի պատկերավոր միջոցների յուրահատուկ սինթեզ, ինչն ինքնատիպ ոչ դարձավ երևանյան թատերական կյանքում. Բոկաչո դե Կամերոն, Սարոյան Իմանուն Նարամե, Դեմիրճյան Քաչ Նազար, Այգեքցի Աղվեսագիրք, հանրածանոթ դասական երկերը Մալյանի բեմադրություններում անկրկնելի են ուրույն ոճավորմամբ և ասելիքով։ Իսկ դոպական դատանու հաշիգիտից երդումի կապիրատ այս թատրոնի հայտնությունը զուգադիպեց մեր երիտասարդության տարիներին, և դա մեծ գեղարվեստական թարմություն էր մեր մշակութային կյանքում։ Մի անգամ այն ինքնուրույն ձեռագիր, որը տարբերվում էր այդ ժամանակների մեզ հայտնի թատերական ընկալումներից, իրողություններից։ Սպիտակ պաստառին Հենրիկ Մալյանի կենսագրության հայտնի ու անհայտ կադրերն են հաջորդում մեկը մյուսին։ Ընթերցվում են հատվածներ երկխոսություն երրորդի համար գրքից, ներկայացվում պատառիկներ թատրոնի հին խաղացանկի ներկայացումներից։ Այս համատեքստում իրար են միահյուսված գրական տարբեր ժանրեր՝ ուշագրություն, խոհագրություն, ակնարկ, դիմանկար, և ամենուր բեմադրիչն է մարդը, հայը իր խոսուն ներկայությամբ։ Արֆյուն կինոստուդիա, ասիստենտ, ռեժիսոր, ամուսին, բեմադրիչ, հայր, կուլտուրայի ֆակուլտետ, տիտղոսներ, թատրոն ստուդիա, պապիկ։ Եթե կինոյում կամ թատրոնում ինձ հաջողվել է հուզել թեկուզ մեկ մարդու, միայն մեկ հանդիսատեսի, եթե իսկապես բարկացրել եմ մեկին, իսկապես ուրախացրել եմ մեկին, իսկապես մաքրել ու ազնվացրել եմ թեկուզ մեկին, ուրեմն հանգիստ խղճով իրավունք ունեմ անվանելու ինձ արվեստի գործիչ։ Աշխարը, լիքը դահլիճները, որը տնդոս ծափահարությունները, պատվո երկաթեղենը ուրիշներին, ինձ մի միայն մեկ հոգի, մեկ մարդ, մեկ հանդիսատես, Հենրիկ Մալյան։ Լիաննա Չիչակյան, Վռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։